մինչև մեր գործակարգավարականի անցնելը ներկայացնեմ իմ տեղակալներին, որ անցած շաբաթ մենք նշանակեցինք. Գևորգը Սիմոնյան, պարոն Սիմոնյանը համակարգելու է առողջապահության և սպորտի ոլորտները, Սուրենը Գրիգորյան համակարգելու է առևտրի, Գովազդի և իրավական բարեփոխումները, և Ստեփանը Մաչյան, ով բարեկարգելու է քաղաքաշինության ոլորտը։ Շնորհակալություն ձեզ, հարգելի գործընկերներ, և սկսենք մեր գործակարգավարականը։ Համաձայն հիդրոմետ ծառայության կողմից ներկայացված տեղեկատության այսօր ցերեկը փետրվարի 16-ից 19-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, փետրվարի 15-ի գիշերը եւ առավոտյան սպասվում է թույլ տեղումներ։ Առավելագույն ջերմաստիճան կգրանցվի փետրվարի 19-ի ցերեկը +10-ից +12 աստիճան, նվազագույն ջերմաստիճան կգրանցվի փետրվարի 16-ի եւ 18-ի գիշերը -1-ից -3 աստիճան։ Շնորհակալություն այն Պարոն քաղաքապետը, աշխատու ժամանակաշրջանում Երևանի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 220 դեպք, որից 80 արտակարգ իրավիճակների մասով, 124 դեպք կենցաղային բնույթի դեպքեր են եղել։ Գրանցվել է կոմունալ կենցաղային ազանգեր 16։ Շնորհակալություն, Վիոլա ջուր։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 577 վթար, որից 130-ը ջրագծի, իսկ 438-ը գոյուղագծի։ Վթարավերակազմական աշխատանքի ընթացքում քանդվել է 548 մետր քառակուսի ասֆալտ-բետոնյա ծածկույթ, որից 313-ը վերականգնվել է, իսկ մնացածը կվերականգնվի հաջորդ շաբաթվա ընթացքում։ Իրականացվել է նաև հեղատարցանցի մաքրում Էրեբունի փողոցում թվով 24 հատ և վերանորոգվել է 1 դիտահոր։ Էրեբունի նոր արեջ 37 փողոց, 41 հասցեում։ Շնորհակալություն, պարոն Արայան, մենք անցած անգամ իրար հետ խոսում էինք, որ եթե հեղատարելում կարելի է ինչ-որ ցանցեր տեղադրել, մենք հասցրել եք, դուք խորհրդակցեք, թե այդ հնարավորության մասին, թե դեռ ոչ։ Անցած շաբաթ ունեցել եմ քննարկում Վիոլայի հետ մյուս հարցով 28 փողոցների, միաժամանակ նոր-նորքի ներկայացրած նախագիծը, որ ձեր հետ քննարկեցինք, մանրամասն քննարկում կունենանք այս շաբաթ, այդ տեխնոլոգիան կիրառելու հարցում ձեզ կներկայացնեմ։ Շնորհակալություն, Երևան գազ։ Պարոն քաղաքապետ, մեկ վթարի արձանագրվել նախորդ շաբաթ ընթացքում գգմի սպասարկ մատարյասկում արտահոսքի տեսքով վթարավերական ուղական աշխատանքները առանց գազանջատումների վերականգնվել։ Շատ բարի։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն։ Պարոն քաղաքապետ, քննարկող շաբաթվա ընթացքում իրականացվել է խմելու ջրի նմուշների 23 թվով հետազոտություն, որի արդյունքում շեղումներ չէին հայտնաբերվել։ Երևանի բնակիչների շրջանում եւ այս շաբաթվա ընթացքում, ինչպես նախորդ շաբաթ ծննդային թունավորումն դեպքեր չէին արձանագրվել։ Աղիքային վարակի ունենք 33 դեպք, ջրծաղկի 125, սրշը վարակներ, սուրշնչառական վարակներ, թոքաբորբով ուղեկցվող 79, կենդանիների կողմից կտվացյան 34 դեպք, մակաբուծային 8 հիվանդություններ, մնացած առումով հանգիստ է, և կորոնավիրուսային հիվանդության վարակի հետ կապված 9300 դրական 60 դեպք, նախորդ 15665-ի համեմատ, այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ բարի։ Սնդամը Թերքի անվտանգության տեսչական մարմին։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում Սնդամ Թերքի անվտանգության տեսչական մարմնի թեժ գծին գրանցվել է 6 ազանգ։ Զանգերը եղել են Սնդամ Թերքի պայմանների խախտման և մակնշման խախտումների վերաբերյալ։ Բոլոր ազանգերի մասով իրականացվել են ուսումնասիրություններ և դիտարկումներ, իսկ շաբաթվա ընթացքում արտարուս դեպքեր չեն գրանցվել։ Շատ բարի։ Երևան ավտոբուս ՓԲ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում մեր ընկերության կողմից թվով 1426 միավոր տեխնիկա գտնվել է շահագործման մեջ, որից 679 հագերմակնիշի, 321 ժանգթոնգ և 426 փոքր դասի ավտոբուս։
Ունեցել ենք նաև 7 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների աշխատանքներն ընդհանրեն բնականոն ունի։ Պարոն Թարփոշյան, անցած շաբաթ պայմանավորվել էինք, որ արդեն ավտոբուսները խնդիր չունենք էլ տեղ սպասարկման հետ, ավտոբուսները պետք է մուտք գործեն շահագործման և երկու երթուղի կար, որը որ պլանավորել էինք, ուզում էի հասկանալ ընթացքի մեջ են դրանք, թե ինչ ընթացքում են։ Պարոն քաղաքապետ, մենք ամսի 16-ին կարարության որոշմամբ սահմանված կարգով կունենանք արդեն մրցույթ, մրցույթում հաղթող կճանաչվենք նախապես, կարծում եմ, որովհետև մեր նման ընկերության արկա տեխնիկա որևէ այլ ընկերություն չունի, հաղթելու պարագայում մենք անմիջապես դերին հիմնագույնի համարանիշներ ձեռք կբերենք և ամսի 18-ից կշահագործենք վերոնշյալ երկու երթուղիները։ Հասկանալի է։ Իսկ ձեր եկամուտ ծախսերի հաշվետությունը ես չեմ հիշում, որ ստորագրել եմ, պարոն Արևշեդյան։ Պարոն քաղաքապետ, ներկայացված է, այս պահին գտնվում է քննարկման փուլում, այսօր ձեզ կներկայացնեմ։ Մի շաբաթ անց է, ժողովուրդը թե նույն բանը նայում ենք, էլի ինչն ենք քննարկում այդքան, եթե թե հարց կա, որ ինչ են կարող պատասխանել, ասեք նայենք իրար հետ։ Պարոն քաղաքապետ, դրամական տեսքով կհաստատենք, դրամական տարբերակը հոսքերի, նախ հաշվետ կապած հատված կա ձեզ կներկայացնենք։ Ես դրա լուծումը պարոն Հովանեսյանն ասել եմ, ոս լուծումի դետանք, այդ խնդիրը համարեք լուծված է, էլի, նայք եսօր վերեք հաստատենք, էլի, արդեն, այդ նորմալ չէ, էլի, չհաստատված բաներով գործունեություն են իրականացնում։ Եղավ պարոն Թարփոշյան, շնորհակալություն, Երևանի էլեկտրատրանսպորտ ՓԲ-ը։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում գիծ է բացթողնվել 231 շարժակազմ, աշխատանքները ընդհանրապես նորմալ են ընթանում։ Շնորհակալություն, Երևան տրանս ՓԲ-ը։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին սպասարկող մեքենաների միջին քանակը, ավտոբուսներ 335 միավոր, միկրոավտոբուսներ 463, տրոլեյբուսներ 33։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ զեկուցում նաև Երևան տրանսպորտային դրական ընկերության թեժգի ձեռախոսը համարին, ունվարի 4-ից մինչև 10-ը ժամանակահատվածում ստացվել է 32, քաղաքապետարանի թեժգի ձեռախոսը համարին ստացվել է 7 արձանագիր, որոնց համար տրվել են համապատասխան լուծումներ։ Զեկուցում եմ նաև ձեզ, որ ունվարի 7-ից մինչև 13-ը ժամանակահատվածում վերանորոգվել են թվով 5 կանգառասրահներ, ընթացիկ վերանորոգվել են 20 և հիմնովին մաքրվել են թվով 290 կանգառասրահներ, այսքան շնորհակալություն։ Ինչքան են մաքրվել կանգառասրահները? 290 բան, քաղաքապետ։ Իսկ չվերանորոգված կա։ Ընթացքում է, երևի 2-3 օրվա ընթացքում արդեն ամբողջությամբ կավարտվի։ Այդտեղ բաներ կան, էլի, ես նայում եմ կանգառներ կան, որոնք որոշ ջարդած են ու տենց ապակիները տենց կանգարի կողքը մնացած հասկանում, կարող վերանորոգումը մի փոքր ավելի անհրաժեշտ, բայց այդ ապակիները մաքրել է պետք։ Այնտեղ կանգառասրահներ, որ ապակիները կոտրված է եղել, փոխարինվել է նորերով։ Չէ, կարա միջև փոխարինում, այդ պրոցեսը չէ ենթադրում, գնում են, պատվիրում են, գնում են, բերում են, փոխում են, միջև այդ ընթացքը պետք չի, որ ջարդած ապակիները կանգառասրահներում ունեն, հարցը դրա մասինը, այսինքն եթե ջարդած այդ ապակիները հավաքեն, մաքրեն, միջև նորը կբերեն, կդնեն։ Ես հասկանում եմ, որ հեշտ է տենց մնա, մարդը մի անգամ գնա, բայց անվտանգության տեսակետից կարծում եմ նորմալ չի։ Ու կան տենց կանգառասրահներ, ես 3-4 հատ տեսել եմ։